Իսկ հիմա բարեկամներ, ինչպես խոստացել էինք, մեր տաղավարում է արդեն Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ղեկավար պարոն Արայիկ Հարությունյանը։ Բարև եկել պարոն Հարությունյան։ Բարև, շնորհակալություն։ Ուրեմն, մինչև ձեզ հետ հանդիպելը ես դիմեցի Artificial Intelligence-ին, այո, բարձելու համար թե ինչ է նշանակում ուրեմն լինել վարչապետի աշխատակազմի ղեկավար եւ հակարճ իր նկարագրությունը ես հիմա կկարդամ, դուք ինձ ասեք որքանով ասա ճշմարիտ։ Կազմակերպվում է վարչապետի աշխատակազմի աշխատանքը, հսկում է վարչապետի հանձնարարականների կատարումը, համակարգում է նախարարությունների եւ այլ պետական մարմինների հետ աշխատանքը, նախապատրաստում է կառավարության նիստերի նյութերը եւ վերջում, պարզ ասած, աշխատակազմի ղեկավարը վարչապետի կազմակերպչական աճ ձեռքն է, նա ապահովում է, որ կառավարության աշխատանքը սահուն եւ համակարգված ընթանա։ Հիմա որքանով ասա ճշգրիտ։ Իսկ դեղին մամուլից չի վերցրել, որ անընդհատ գրում են բան սերի կարդինալն է։ Չէ, առաջի անգամ եմ լսում ճիշտն ասած, այդ բանը իրականում ճիշտ է, այդպես է եւ քանի որ նաեւ ես քաղաքական թիմում եմ ներգրաված, մի շարք այլ համակարգումներ էլ է իրականացվում եւ նաեւ Հայաստանում իրականացվող ըստ էության վերջին տարիներին հիմնական մեծ միջոցառումների կազմակերպմամբ եմ ես զբաղվում առաջիկայում գիտեք որ օրինակ եվրոպական քաղաքական համայնքի գագաթան ժողովն է Հայաստանում մայիսին տեղի ունենալու, որին գալու են մոտ 50 առաջնորդներ եւ ամբողջ Եվրոպայից, դա նույնպես ես եմ կազմում այդ կարգի միջոցառում։ Բավական պատասխանատու աշխատանք։ Մենք այդպիսի ծավալի միջոցառում չենք ունեցել եւ բավականին բարդություններ են առումով կա, որ նորություն է մեզ համար, բայց իհարկե նաև մեր եվրոպացի գործընկերների հետ համատեղ քննարկումներով կազմակերպել։ Լավ, պարոն Հարությունյան, չեն կարող չխոսել ընտրություններից, եկող ընտրություններից, այո, դա ձեզ բնականաբար մեզ էլ հավատացեք, այստեղ դա շատ հուզում է եւ ինձ ուրեմն ինչն է հուզում, ուրեմն ընտրությունների, այսպես ասած, Գյումրի երկու տարբերակի մասին շատ են խոսում, դե բոլորս գիտենք Գյումրիում ինչ տեղի ունեցավ, այն իմաստով, որ հիմա փորձում են այսպես կոչված ընդդիմությունը, այսպես ասենք, հա, այդ նույն տարբերակը օգտագործել, այսինքն հիմա այս ընտրություններում ուրեմն ինչպես եք դուք պատրաստվում դրա դեմ պայքարել։ Վստահ եմ, որ դուք այդ բանը ունեք մտավախությունը, որ չկրկնվի Գյումրի երկուս չլինի, ինչպես եք կարծում, որ դրա դեմ պետք է պայքարել։ Այ քաղաքագիտական տեսակետից, եթե այդ ուժերը ներգրաված չլինեին, այն որ տեղի ունենում իշխանափոխություն որևէ տեղում քաղաքում կլինի կամ հանրապետության մակարդակով, դա ժողովրդի ընտրությունն է։ Եվ ժողովրդի ընտրությամբ դա հաստատվում է։ Այս առումով իհարկե մենք էլ ինքներս որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի առանձին եւ նաեւ որպես քաղաքական ուժ առերեսվում ենք այդ հարցին, իմիջիայլոց Լոս Անջելեսում բազմաթիվ հանդիպումներ եմ ունեցել եւ շատ եմ տեսնում, որ այդ խնդիրը ըստ էության բոլորին է այստեղ կամ շատերին է անհանգստացնում։ Իհարկե մենք մեր քաղաքական ուժով պետք է մեր գիծը եւ ծրագրերը ներկայացնենք, ասեմ, որ ընդհանուր առմամբ մեր դիտարկումները ցույց են տալիս, որ դրա հնարավորությունը ըստ էության չկա Գյումրի 2 նախագծի իրականացման, որովհետեւ հատկապես վերջի 1 տարվա ընթացքում մասնավորապես օգոստոսի 8-ից սկսած Հայաստանի Հանրապետությունում իրականում տրամադրությունները շատ են փոխվել եւ մարդիկ ավելի այսպես որոշակիություններ ունեն երկրի ապագայի եւ իրենց ապագայի հետ կապված մենք առաջին անգամ օրինակ այս տարի դիտարկումներից ի վեր 2010 թվականից ի վեր ունենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ներգաղթ, ինչը նշանակում է, որ պետության նկատմամբ վերաբերմունքը փոխվում է եւ այդ հաստատված խաղաղությունը, փաստացի խաղաղությունը, որը անշրջելի է, ուրեմն գրավել է մեր հայրենակիցներին եւ նրանց ուշադրությունն է հրավիրել։ Մենք մեր ծրագրերն ենք ներկայացնելու եւ
վստահ ենք, որ մեր հանրությունը եւ քաղաքացին խաղաղության տեր է կանգնելու եւ այդ օրակարգին է քվեարկելու։ Ջալոց, ես ուզում եմ իմ անձնական տպավորությունների մասին ասել, իսկապես ես հիմա դատում եմ Facebook-ով, որտեղ 2 տարի չեմ եղել Հայաստանում, բայց իսկապես մեծ փոփոխություն եմ տեսնում, ինչա ժողովուրդը լայք անում, ինչը լայք չի անում, ինչ տեսակ բաներ են անում, իսկապես մեծ, այսպես շարժում եմ տեսնում դեպի, որ կարծես մարդիկ սկսեցին իրականությունը հասկանալ ու գնահատել հասկանալ։ Այո, դա ցույցիչ է, իրական սոցիալական ցանցերը ուզենք թե չուզենք, մեդիաները դա մեր կյանքի անբաժանելի մասն է կազմում եւ ըստ էության տարիքային որոշ խմբերի համար դա հիմնական մեդիան է դարձել եւ այո մենք այնտեղ էլ ենք տրամադրությունների փոփոխություններ տեսնում եւ ես ձեզ ասեմ սոցիոլոգիական հետազոտություններն էլ ցույց են տալիս որ ես հիմա պաշտոնապես թվեր չեմ կարող հրապարակել բայց ասեմ այն ինչ որ ունենք մեր ձեռքի տակ եթե օրինակ նախորդ տարի հունիս ամսին մինչև գործընթացները Վաշինգտոնի գագաթաժողովի անորոշությունները շատ մեծ թիվ էին կազմում եւ չկողմնորոշված մարդկանց թիվը գերազանցում էր 50%-ը հիմա անգամներով կրճատում ունենք այդ առումով Դուք խոսեցիք մեդիայի մասին, ինձ այս հարցը ինձ թվում է մեր հեռուստատողներն էլ կհետաքրքրի, միշտ այս մասին ես մտածել եմ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը վստահ եմ հետաքրքրված է, ասենք այնպեսի մեծ գաղութու, ինչպես Միացյալ Նահանգներումն է, թե ինչ են ասում, ինչ են խոսում, ինչ վերլուծություններ են անում։ Ինչպեսի ես մեխանիզմ կա այդպեսի, որ ասենք ինչ որ մեկը կամ մի քանիսը այդ ինֆորմացիան վերցնում են եւ ինչ որ անհրաժեշտ են համարում, ներկայացնում են ավելի վերը, որ այնտեղ պատկերացում կազմեն, թե ինչ տրամադրություններ կան, ասենք ամերիկյան սփյուռքում։ Միանշանակ ես այստեղ եմ Տիկին Մակունցի հետ, մեր նախկին դեսպաններ եւ գլխավոր խորհրդականը եւ մեր գալու իր հետ նպատակը հենց դա է, մենք վերջերս հատկապես նկատեցինք, որ ընտրություններն ընդառաջ ապատեղեկատվությունը այս ուղղությամբ հսկայական է։ Եվ մենք տեսանք, որ այդ ապատեղեկատվությունը, այդ նեգատիվ հոսքերը նաև Հայաստան են գալիս եւ մենք եկել ենք այստեղ հյուրընկալվել ենք տարբեր հեռուստաընկերություններին, որպեսզի ներկայացնենք իրական Հայաստանի իրական վիճակը։ Եւ այո, մոնիտորինգի արդյունք է, որ մենք այսօր այստեղ ենք։ Այո, եւ ապատեղեկատվության մասին։ Եթե չեմ սխալում, Եվրոմիությունը 15 միլիոն թե նման գումար հատկացրեց Հայաստանի Հանրապետությանը պայքարելու համար ապատեղեկատվության դեմ։ Եվ ես հասկանում եմ, որ զսպանակը սեղմվում է, ինչքան մոտենում ենք ընտրություններին, եւ բնականաբար այդ ուժեղանալու է այդ ամեն ինչը, ապա տեղեկատվական պատերազմ ասեմ, ինչ ասեմ, դրա դեմ պայքարի ձևեր ունի կառավարությունը այդ մասին աշարտում այդ ուղղությամբ։ Ես պարզաբան եմ Եվրամիության հետ մեր համագործակցությունը այդ ուղղությամբ, որովհետեւ տարբեր ապատեղեկատվություններ այս առումով էլ կան։ Իրականում մենք արձանագրում ենք, որ ապատեղեկատվությունը այլևս մեզ ուղեկցելու է շատ երկար։ Ոչ միայն այս ընտրություններին, այլ առհասարակ։ Եվ դուք էլ լինելով Միացյալ Նահանգներում գիտեք, որ Միացյալ Նահանգները ինքը բախվում է այսպիսի պետություն լինելով ապատեղեկատվության հետ եւ եվրոպացի մեր գործընկերների եւ նաեւ Միացյալ Նահանգների մեր գործընկերների հետ մենք այս առումով համագործակցում ենք ինստիտուցիոնալ մակարդակով ապատեղեկատվության դեմ պայքարելու եւ մեր ինստիտուտների դիմակայունությունը ավելացնելու համար։ Դրանք կոնկրետ գործողություններ չեն, կոնկրետ ծրագրեր չեն, այլ դրանք ինստիտուտները ուժեղացնելու համար է, որպեսզի պետությունը եւ կառավարությունը ինստիտուցիոնալ մակարդակով կարողանա դրա դեմ առնել։ Ես հասկացա, եղածը ավելի ամրապնդել ավելի բարձր որակի բարձրացնել, ոչ թե ինչ-որ նոր միջոցներ։ Այո, որպեսզի շատ հստակ մեխանիզմներ լինեն պետությունը ոնց արձագանքի դրանց եւ մենք ունենք հիմա ռազմավարական հաղորդակցության ուրեմն յունիտ վարչություն մեր ուրեմն աշխատակազմում, որը նույնպես այդ ինստիտուտը զարգացնելն է։ Մեր ժամանակը մոտենում է ավարտին շատ շուտ անցավ պարոն Հարությունյան։ Ես մի կարևոր հարց ունեմ։ Միգուցե սա ուղղակիորեն չի վերաբերում ձեր աշխատանքի հետ, բայց երբ է ի վերջո, կարծում եմ սա բոլորին է տարկում Միացյալ Նահանգներում, երբ է ի վերջո Լոս Անջելես Երևան չվերթ լինելու ուղիղ չվերթ։ Այդ քննարկումները կան եւ իրականում մեր համապատասխան նախարարությունը աշխատում է այդ ուղղությամբ, շատ հուսով եմ, որ մոտ ապագան աշխատում են այդ ուղղությամբ։ Ես անձամբ շահագրգռված եմ, որովհետեւ սիրում եմ հաճախ գալ Լոս Անջելես եւ ուղիղ չվերթը նույնպես կավելացնի հոսքը դեպի Հայաստան։ Եվ վերջին հարցը, ես ձեր կենսագրությունը կարդալուց ես իմացա տեղեկացա, որ դուք արաբագետ եք։ Այո։ Ինձ շատ արագ ժամանակը քիչ է մնում։ Քանի տեսակի արաբեր են կա աշխարհում։
Դե գրականը մեկն է Եգիպտականն է, դա Եգիպտոսինն է, Սիրիայինն է ավելի մոտ, Սիրիայի բարբառը։ Եվ ես ինքս 1 տարի սովորել եմ ես տեղյակ եմ Սիրիայում, բայց կան շատ բարբառներ, երբեմն իրենք արաբները տարբեր երկրներում ասում են մենք այս բարբառը չենք հասկանում։ Պարոն Հարությունյան, վերջերս Միացյալ Նահանգների հետ Հայաստանի հարաբերությունները սրանից լավ չեն եղել, այսքան մտերիմ եւ այսքան գործնական չեն եղել հարաբերությունները, բայց այստեղ մի խնդիր կա։ Մենք լավ հարաբերություններ ունենք նաեւ Իրանի հետ, շատ լավ հարաբերություններ ունենք։ Իսկ Իրանն ու Միացյալ Նահանգները մեղմ ասած լավ հարաբերություն չունեն։ Ինչքանով է Հայաստանի համար կարևոր Իրան-Միացյալ Նահանգներ հարաբերությունների լավացումը։ Դե հենց հարցի մեջ արդեն պատասխանը կար, մենք Իրան մեր անմիջական հարևանն է։ Եվ մենք շահագրգռված ենք, որպեսզի այդ հարաբերությունները դինամիկ զարգացում ունենան եւ լինեն առնվազն այն մակարդակին, որ ներկայում կան։ Դուք գիտեք, որ մենք հիմա Իրանի հետ նաեւ մի շարք ռազմավարական համագործակցության ուրեմն քայլեր ենք քննարկում եւ բնականաբար ինչպես իրավացիորեն նշեցիք Միացյալ Նահանգների հետ ունենք աննախադեպ բարձր մակարդակի հարաբերություններ, որոնք երբևէ չեն եղել։ Եվ իհարկե մենք չենք ուզի որևէ լարում այս հարաբերություններում կամ Իրանի հարցի շուրջ ուրեմն այդ լարումները, բայց մենք մեր գործընկերների հետ էլ քննարկումներում եւ հարաբերություններում ասում ենք, որ մենք չենք անի որևէ գործողություն որևէ երկրի հետ, որը կլինի ի վնաս մեր մյուս գործընկերների եւ կարծես թե այս բալանսավորման քաղաքականությունը ուրեմն ընդունելություն է գտնում մեր գործընկերների կողմից, համենայն դեպս այս պայդրությամբ մենք չունենք որևէ ազդակ բացասական այդ առումով եւ շատ կհուսանք, որ Իրանի շուրջ հանգուցալուծումը կլինի այնպիսին, որը թույլ կտա մեզ այդ հարաբերությունները հավասարապես լավ զարգացնել։ Այո։ Եվ հիմա ուզում եմ խոսել հայ-ռուսական հարաբերությունների մասին, ես ենթադրում եմ, որ ամենախրթին, ամենադժվար հարաբերություններն են, եւ ես գիտեմ, որ մեր կառավարությունը ինչ որ ճանապարհային քարտեզ ունի այդ հարաբերությունների մասին վերաբերյալ։ Հիմա մոտավորապես ասենք լավ պատկեր 10 տարի հետո սրանից, եթե ամեն ինչ այդ ծրագրով գնա, ինչ հարաբերություններ եք պատկերացնում Ռուսաստանի հետ։ Մենք մեր գործընկերներն էլ Ռուսաստանում նույն մեսիջն ենք տալիս եւ դրանք նաեւ հրապարակային ենք հնչեցնում։ Մենք ձգտում ենք բոլոր երկրների հետ այնպիսի հարաբերություններին, որտեղ մենք մեր կողմից մեր քաղաքականությունները կվարենք այնպիսին, որ դա բխի Հայաստանի Հանրապետության շահերից։ Եվ դա նախկինում չի եղել։ Դա նախկինում անձնական շահերից էր։ Այո, դա եւ անձնական շահերից էր եւ այսպես ասած իմպերիաների նկատմամբ տարբեր մարդկանց վախերից էր եւ մենք Ռուսաստանի մեր գործընկերներին առաջարկում ենք գործընկերային հարաբերություններ հավասար գործընկերների տրամաբանությամբ։ Իհարկե մենք հասկանում ենք, որ մենք գործ ունենք տարբեր, այսպես ասած, քաղաքական դաշտում եւ միջազգային հարաբերությունում տարբեր տրամաչափի երկրների հետ, բայց յուրաքանչյուր երկիր, այդ թվում նաեւ Ռուսաստանի Դաշնությունը իրենց որոշումներում եւ նաեւ երկկողմ հարաբերություններում պետք է հաշվի առնի Հայաստանի Հանրապետության շահերը։ Դա միանշանակ է մեզ համար եւ մենք սա շատ ուղիղ փոխանցում ենք Ռուսաստանի մեր գործընկերներին եւ կարծում ենք, որ դա պետք է ընկալում գտնի նրանց մոտ։ Ի վերջո գտնի ընկալում են։ Այո։ Իհարկե բավականին բարդ է, որովհետև Ռուսաստանն էլ իր քաղաքականությունները ունի եւ քաղաքականության տրամաբանությունը տարբերվում է Հայաստանի Հանրապետության քաղաքականությունից, բայց մենք շատ հաստատակամ ենք այդ հարցում, բայց նաեւ նույնպես չենք գնալու այնպիսի քայլերի, որը այդ մեծ պետության հետ հարաբերությունները սրի եւ լինի գործընկերային։ Միացյալ Նահանգների հետ ինչքան լավանում են Հայաստանի հարաբերությունները, քան Ռուսաստանից մտահոգության ձայներ են լսվում, այո։ Եվ վերջերս էլ ասացին այն մասին, որ մենք էլ ենք ուզում մասնակցել այդ թրիփին եւ այլն, եւ մի տեսակ մի կողմից թե կարևորություն է ստանում Հայաստանը ավելի միջազգային իմաստով, մյուս կողմից էլ դա խնդիրներ է բերում Ռուսաստանի կողմից, այսինքն սկսած երկաթգծերը, հետո տարբեր այնտեղ կախվածություններ ունենք, չէ՞, մենք Ռուսաստանից։ Այս հարցերը ոնց է կառավարությունը։ Պարոն Ափոն ջան, մենք
Ռուսաստանի գործընկերների հետ եղել ենք միշտ 2018 թվականից ի վեր առավել ազնիվ եւ բոլոր մեր մտադրությունների եւ ծրագրերի մասին նրանց տեղեկացրել ենք եւ քննարկել ենք։ Ուրիշ հարց է, որ իրենց կողմից ուրեմն որոշ դեպքերում եղել է չհասկացվածություն, որոշ դեպքերում եղել է անտեսում։ Սա եւ մենք արձանագրել ենք 20 թվականի պատերազմի ժամանակ եւ արձանագրել ենք այն ժամանակ, երբ որ Հայաստանի վրա հարձակումներ են եղել եւ մենք ոչ մեկ անգամ դիմել ենք մեր դաշնակիցներին փաստաթղթով եւ չենք ստացել որևէ արձագանք։ Նույն թրիփի հետ կապված մենք նմանատիպ ծրագրեր ռուսաստանցի գործընկերներին առաջարկել ենք իրականացնելու, բայց նույնպես արձագանքներ չեն գտել։ Եվ բայց Հայաստան չի պատրաստվում նստել սպասել, թե մեզ երբ են արձագանքելու։ Սա նաև գալիս է ասելու, որ մենք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետության նկատմամբ հարգալից վերաբերմունք լինի բոլոր առումներով։ Եվ մենք պատրաստ ենք նաև ոչը լսել, բայց այդ ոչն էլ չենք լսում դիրքորոշումներում։ Եվ մենք այս տրամաբանությամբ ենք առաջ գնալու եւ նույն երկաթուղու հետ կապված այսօր Հայաստանի կենսական շահերից է, որպեսզի Հայաստանի երկաթուղու ներքին ցանցը վերականգնվի։ Եվ մենք, ինչպես նախկինում ազնիվ եղել ենք այդ հարցերում, դիմել ենք Ռուսաստանի գործընկերներին, վարչապետի իր մակարդակով, նախարարությունները իրենց մակարդակով եւ մնացած բոլոր մակարդակներով, որ մենք ունենք այսպիսի խնդրեմ եւ քանի որ կառավարումը գտնվում է Ռուսաստանի երկաթգծի ձեռքում, ապա մենք ուրեմն համապատասխան համաձայնագրերի շրջանակներում ասում ենք եկեք համագործակցենք, որ վերականգնենք այդ ներքին ցանցը, բայց մենք չենք կարող երկար սպասել։ Պարոն Հարությունյան, եւ մի բանի մասին եմ խոսում, որ իմ ուշադրությունը գրավել է, շատ դուր է գալիս, այս փոքրիկ փոփոխությունները, որ հիմա Հայաստանում տեղ են գրավում։ Փոքրիկ ասելով նկատի ունեմ, ասենք, բացի նրանից, որ դպրոցներ են կառուցվում կամ վերանորոգվում, մանկապարտեզներ, այդ շենքերը նոր տեսք են ստանում։ Նոր գույներ են ստանում, որ առաջ չկար, այդ սովետական գորշությունից։ Ես որ հիշում եմ մեր դպրոցները ավելի բանտի էր նման, քան դպրոցի էր նման։ Իսկ հիմա ես տեսնում եմ ուղղակի գիտեք ինչ, դա կարող է փոքր բան թվալ, բայց փոքր բան չի ինձ համար։ Դա մտածելակերպի փոփոխությունն է, որ սկսել են արդեն մտածել երեխաների մասին, որ երեխաները սիրում են գունավոր, երեխաները սիրում են լուսավոր էս ամեն ինչը, որ դա կփոխի իրենց կյանքը, ուսման նկատմամբ իրենց վերաբերմունքը։ Այս մասին չի խոսում, ինչքան կարևոր է այս ամեն ինչը։ Շատ կարևոր է սա։ Այդ մասին համայնքները արձանագրում են։ Եվ ես ձեզ կարող եմ վստահեցնել, որ դրա արտացոլումը կլինի հունիսի 7-ի ընտրություններում, որովհետև մարդիկ տեսել են, թե իրենց համայնքները ոնց են փոխվել։ Դրանք միայն դպրոցի գույներ չեն, դրանք նաև համայնքների գույներն են։ Մենք դպրոցներ ենք այսօր կառուցում փոքր համայնքներում, որոնց բյուջեն այնպիսին է, որ եթե իրենք իրենց բյուջեով այդ դպրոցները կառուցեին, այդ գումարը պետք է կուտակեին մոտ 200 տարի, որպեսզի կարողանային այդպիսի դպրոց կառուցել։ Փոխվել է գյուղերի գույները։ Այդ դպրոցները դառնում են համայնքային կենտրոններ։ Մեր երեխեքը գնում են դպրոցներ, չեն ուզում տուն գնան, որովհետև ունեն ֆուտբոլի դաշտ, ունեն մարզասրահ, ունեն գրադարան ժամանակակից մեթոդներով սարքած, ունեն համակարգչային դասարաններ, որտեղ կարող են իրենց դասապատրաստումը իրականացնել, մշակութային միջոցառումներ են իրականացում, իհարկե շատ դժվարությամբ մենք նաև այդ մենթալիտետից ենք դուրս գալիս, որ դպրոցը ժամը 8-ից մինչև 2-ը չի եւ 2-ին պետք է կողպել դպրոցը եւ գնալ տուն, 2-ից հետո այն պետք է նաեւ որպես համայնքային մշակութային կրթական կենտրոն դառնալ։ Եվ մի բան էլ եմ ուզում ասել, դուք նշեցիք, որ անցյալ օր իհարկե վարչապետն ասեց, որ ավելի շատ մարդ արդեն քաղաքացի ժամանել է, քան լքել է Հայաստանը։ Իսկ դա կարծում եք ինչ-որ ձևով կապված է ներքին անվտանգության հետ, որը կա Հայաստանում, որտեղ ոստիկանությունում էլ ամենտեղ մեծ փոփոխություններ եղավ, ես նկատում եմ, ինչքան արագ է ամեն ինչ կատարվում, ինչքան օպերատիվ է համեմատած անցյալի հետ գործում ոստիկանությունը։ Դրա հետ էլ կապ կունենա դա հավանաբար։ Միանշանակ նույն հարցումներով եւ տարբեր հարցումներով եթե նայեք, եթե չեմ սխալվում, անցած տարի էլ
IRI-ն էր արել Հանրապետական միջազգային ինստիտուտը ամերիկյան ոստիկանության որպես ինստիտուտի նկատմամբ վստահությունը բարձրացել է եւ ամենաբարձր վստահություն ունեցող ինստիտուտներից մեկն է։ Այդ բոլորը այդ ձեր ասած փոքր քայլերն են, որոնք ի վերջո բերում են մեկ համակարգ են դարձնում այդ ամեն ինչը։ Դպրոց, կրթություն, մշակույթ, անվտանգություն, այդ առանձին ինստիտուտների կողմից իրականացվող քայլերն են, որոնք այո, բերում են այդպիսի զգացումի։ Եվ շատ հաճախ, օրինակ նույն Միացյալ Նահանգներից, որ հյուրեր են ունենում, որոնք շատ երկար ժամանակ չեն եղել Հայաստանում, գալիս են եւ շատ են զարմանում, որովհետեւ այդ նույն ապատեղեկատվական դաշտում իրանք այլ բան են լսում եւ այլ բան են տեսնում եւ իրանց մոտ այդպես կոգնիտիվ դիսոնանս է առաջանում լսածի եւ տեսածի վերաբերյալ։ Կոգնիտիվ, լավ։ Ես վերջացրի, եթե որևէ բան ունեք եզրափակելու ասելիք ունեք, հաճույքով կլսենք, պարոն Հարությունյան։ Այո, շատ կուզեմ ասել, որ մեր այցի հիմնական նպատակի մասին։ Մենք ուզում ենք, որպեսզի համայնքները եւ մեր հայրենակիցները ակտիվ ներգրաված լինեն Հայաստանի պետականության ամրապնդմանը։ Մենք պայմաններ ենք ստեղծում, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը լինի այն ձգողական կետը, որտեղ մեր հայրենակիցները կուզեն ապրել։ Սա է հայրենադարձության ծրագիրը։ Մեզ միշտ ասում են, որն է հայրենադարձության կամ սփյուռքին առաջարկվող ձեր ծրագրերը։ Մենք ասում ենք, դա Հայաստանի Հանրապետությունն է, որը պետք է լինի այն ձգողական կետը, ուր պետք է գան մեր հայրենակիցները, որովհետև այսօր որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում խնդիր չունի, օրինակ բիզնես վարելու։ Ես կխնդրեմ ուղղակի ուրեմն հարցախույզ անեք բիզնեսին Հայաստանի Հանրապետությունում։ Ըստ էության նրանց խնդիրները մոտեցած են զրոյականի, որովհետև այս իշխանությունը փայ չի մտնում, ուրեմն գումար չի շորթում, հարկայինը հետևներից չի ընկնում, վճարում ես հարկերը, զարգանում ես։ Այսօր բիզնեսներ ունենք, որոնք ոստիկանությունն էլ մեջքիդ կանգնած է։ Այո, 2018 թվականի համեմատ անգամներով են մեծացել, որովհետև մենք պարզապես բիզնեսին չենք խանգարում։ Ներքին անվտանգության առումով ես կարող եմ ասել, որ ես Միացյալ Նահանգներում շատ եմ ճամփորդել եւ գիտեմ, թե առանձին ինչ թաղամասներ կան ամեն քաղաքում, որտեղ անվտանգության հետ կապված խնդիրներ կա։ Այսպիսի որևէ խնդիր մենք չունենք Հայաստանի Հանրապետությունում, այսինքն ստեղծվում են պայմաններ, որտեղ մարդիկ առաջին հերթին մեր հայրենակիցները կարող են հարմարավետ ապրել եւ վայելել իրենց կյանքը։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, եւ ես ուզում եմ սրտանց մաղթել ձեզ եւ ձեր թիմակիցներին հաջողություն ընտրություններում, որտեղ ես հասկանում եմ, բացի հասկանալուց զգում եմ ամբողջ էությամբ, թե ինչքան կարեւոր է լինելու։ Այո, սա այսպես քաղաքացիական, եթե կարելի է մի քիչ երկար ասեմ, սա քաղաքացիական պայմանագիր կուսակցության մասին չի։ Սա որևէ քաղաքական ուժի մասին չի այս ընտրությունները։ Սա ընտրությունը այն մասին, թե մենք ոնց ենք զարգանալու։ Մենք ունենալու ենք խաղաղության ամրապնդում, մենք ունենալու ենք տնտեսության այն զարգացումը, որ ունենք, իմիջիայլոց այսօր հրապարակվել է թիվ, որ անցած տարի մեր տնտեսական աճը կազմել է 7.2%, կանխատեսված 5.2%-ի փոխարեն։ Այսպիսի տնտեսական աճեր տարածաշրջանում շատ քիչ ունենք եւ աշխարհում շատ քիչ ունենք այսպիսի տնտեսական աճեր։ Թե մենք ընտրություն ենք կատարելու հոգուտ անցյալին, որտեղ Հայաստանի Հանրապետությունը անկախ ինքնիշխան պետություն չէր, այլ ծայրագավառ էր։ Պետականություն եւ ծայրագավառություն։ Այս է ընտրությունը 2026 թվականի հունիսի 7-ին։ Շատ հստակ։ Եվ այս ծրագրերի պետք է դրվի սեղանին եւ չեն էլ թաքցնում ծայրագավառականության կողմնակիցները, որ իրենց ծրագիրը ծայրագավառականությունն է։ Մենք առաջարկում ենք ինքնիշխանություն, պետականություն, խաղաղ, իրական Հայաստան։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, ուրախ եի շատ։ Շնորհակալություն։ Այսքանը սիրելիներ, ցտեսություն։